Աֆրիկայի բնակիչների համար շատ-շատ կարևոր է ջուրը։ Ուստի դրա համար այստեղ Ուգանդայում ամեն տարի բերքացան անելուց առաջ նրանք աղոթում են Աստծուն եւ խնդրում անձրևներ։ Տարիքով ավելի երիտասարդներ այդ ամենը անում են եկեղեցում, գնում են եկեղեցի, միասին աղոթում եւ խնդրում Աստծուն, որպեսզի իրենց երկրում հաճախ անձրև գա։ Իսկ մեծահասակները ոչ, նրանք մտածում են, որ պապական ծեսերը շատ ավելի լավ են աշխատում։ Եվ հենց այսօր այստեղ այս գյուղում կազմակերպված է մի ծես, որին ներկա եմ գտնվելու։ Այդ ծեսի շնորհիվ այստեղի բնակիչները խնդրելու են Աստծուց անձրև։ Պետք է միանգամից ասեմ, ամեն ինչ լինելու է շատ դաժան, բայց շատ հետաքրքիր, չփոխեք ալիքը։ Այս ծրագրում ես կեզրափակեմ իմ ճանապարհորդությունը Աֆրիկայում։ Սա լինելու է իմ ճանապարհորդության ամենատարօրինակ օրը։ Գյուղերից մեկում ներկա եմ գտնվելու հողը օրհնելու արարողությանը։ Չեք պատկերացնում, թե ինչ տեսարաններ եմ ներկայացնելու ձեզ։ Ամենասարսափելի պահը, օյ, մի քանի րոպե դաթարա պետք։ Ա, Բրայան, ողջույն։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտար։ Հրավիրեցիդ այստեղ գյուղ, որտեղ կարծես տարօրինակ ինչ-որ մի ծես է լինելու, ասա ինչ ենք այսօր տեսնելու։ Բարով ես եկել իմ գյուղ, հիմա շատ հետաքրքիր բաների ականատեսն ես լինելու։ Գիտեմ, որ համ զարմանալու ես, համ վախենալու։ Սրանք մշակութային ու կրոնական ծիսակարգեր են, որոնք միայն մեզ համար են սովորական։ Աֆրիկայի սահմաններից դուրս այս ամենը վայրագության է նմանվում։ Ես դա շատ լավ գիտակցում եմ, բայց դե քեզ ուղակի խորհուրդ եմ տալիս, որ այս ամենին վերաբերվես որպես արկածի։ Շուտով դու կենթանու զոհաբերության ծիսակարգին ականատես կլինես։ Հազարամյակներ շարունակ մենք կենթանի ենք զոհաբերում, որպեսի աստվածներին գոհ հացնենք, նրանք մեզ լավ աչքով նայեն, կատարեն մեր երազանքները, անձրևներ ուղարկեն, ինչն էլ բերքառատություն կապահովի։ Կենթանում զոհաբերում ենք նաև, որ բարեկեցիկ ապրենք, չհիվանդանանք, մահեր քիչ լինեն։ Անգամ երբ որևէ մեկն ուզում է ամուսնանալ, նա ևս կենթանու զոհաբերության արարողակարգն է իրականացնում։ Այսինքն, մեր կյանքի ամենակարևոր իրադարձությունները, այսպես ասած, պսակում ենք զոհաբերությունով, որովհետև հավատում ենք, որ միայն այդպես կհասնենք մեր ուզածին։ Ահա, կասես այս ծեսը ամեն օր է տեղի ունենում, շաբաթը մեկ անգամ, թե ամիսը մեկ կամ սեզոնին մի քանի անգամ։ Ինչպես արդեն ասացի, ամեն կարևոր միջոցառման համար զոհաբերում ենք կենթանու, այսինքն կարող է դա բավական հաճախ տեղի ունենալ։ Եթե կոնկրետ հարցնում ես անձրևներին նվիրված զոհաբերության ծիսակարգը, ապա դա անում ենք ամիսը կամ երկու ամիսը մեկ, երբ վար ու ցանկի շրջան է ու մեզ անձրևներ են հարկավոր։ Ամեն ինչ կախված է նրանից, թե ինչին է ուղված զոհաբերությունը ու աղոթքը։ Կոնկրետ ժամանակացույց չունենք, ոչ էլ սահմանափակումներ կան այս հարցում, ամեն բան նպատակից է կախված։ Ահա, իսկ ես հեռուստադիտողներին ասացի, որ հիմնականում այստեղ ավելի տարիքով մեծահասակներն են, որտեղ երիտասարդները կարծես թե աղոթքը կազմակերպում են եկեղեցում և այլևս որևէ կենթանու այստեղ չեն սպանում։ Այո, շատ ճիշտ ես, զոհաբերության արարողակարգին կարող են մասնակցել բացառապես հարգված մեծերը, երիտասարդներին թույլ չենք տալիս այստեղ լինել, միայն գյուղի ու ցեղի մեծերը կարող են զոհաբերել կենթանում, անել մնացած արարողակարգերը։ Վերադառնանք գյուղ, որպեսզի տեսնենք ամենադաժանն ու ամենատարօրինակը, ինչը կարող է ես տեսնել իմ ճանապարհության ընթացքում։ Ամենասարսափելի պահը, օյ, բայց այլ տարբերակ չկա, սա միակ միջոցն է, որով տեղացիները խնդրում են, որպեսզի անպայման անձրև գա։ Ինձ մի քանի րոպե դաթարա պետք։ Դե ինչ, հիմա դու ինքդ տեսար այն ամենը, ինչի մասին քեզ երկար պատմում էի։ Այո, շատ դաժան տեսարան է, բայց ինչ արած, այլ տարբերակ չկա։ Պետք է մեր զոհը մատուցենք աստվածներին, որ նրանք էլ բարեգութ լինեն մեր հանդեպ ու մեզ անձրև ուղարկեն։
հազարամյակների ընթացքում արել ենք այդպես։ Մարդկության ու հատկապես մեր ցեղի պատմությունը դա է հուշում։ Մենք առանձնացնում ենք լավագույն կենդանուն, նրան զոհում։ Աստվածները ընդունում են մեր զոհը ու մեզ անձրև ուղարկում։ Ինչ արած, հակառակ դեպքում չենք ունենա բերք, չենք ունենա ուտելիք։ Բա ինչպես ապրենք։ Աստվածները միշտ էլ բարեգութ են մեր նկատմամբ, որովհետև մենք ամեն բան ճիշտ ենք անում։ Այս ավանդույթը մեզ հասել է մեր պապերից։ Մի բան գիտե ինչ է, որ այդպես էին վարվում։ Այսպես ասեմ, զոհաբերության օրվա նախորդ գիշերը կենթանուն բերում են գյուղի կենտրոն, որն արդեն քեզ ասացի, մեզ համար սրբավայր է։ Նա գիշերն անցկացնում է այստեղ։ Մենք հավատում ենք, որ աստվածներն օրհնում են նրան այդ գիշեր։ Հաջորդ առավոտ հավաքվում են տղամարդիկ և զոհաբերության ծիսակարգը իրականացնում։ Աստվածներն ընդունում են մեր զոհաբերությունն ու տալիս մեզ այն, ինչի համար դիմել էինք նրանց։ Գիտես, եթե այս ծիսակարգը շարունակվում է մինչ այսօր, դա նշանակում է աշխատում է, այսինքն ամեն անգամ, երբ նման ծես են կազմակերպում, հետո անձրևները սկսում են գալ։ Այո, իհարկե, ինչի մասին է խոսքը։ Բնականաբար, այս ծիսակարգն իր ազդեցությունն է ունենում, թե չէ ինչու պետք է անեինք։ Երևի չի եղել նման դեպք, որ հանկարծ կենդանի զոհաբերենք ու անձրև չգա, կամ էլ ասենք մարդիկ չհամուստանան իրար հետ։ Այն բոլոր նպատակները, որոնց համար կատարում ենք զոհաբերություն, արդյունքում ստանում են պատասխան։ Վստահեցնում եմ, սա միֆ չէ, սա այն է, ինչին պարբերաբար ականատես ենք լինում։ Դե ամենածանր պահը այս ծիսակարգի անցանք, անկեղծ ամեն անգամ շատ ծանր եմ տանում, եթե հիշում եք Պապուա Նոր Գվինեայում նույն կերպ այսպես խոս սպանեցին, սա իհարկե սարսափել է ինձ համար, ես շատ դժվար եմ տանում նման փաստեր, բայց սա իրականություն է, սա կյանքն է, և ինչպես ասում են Աֆրիկայում, Պապուա Գվինեայում և մի շարք այլ երկրներում, չուտես դու, կուտեն քեզ, այստեղ ևս այդպես է, այնպես որ այս մարդկանց համար հասկանում եք ջուրը ինչ կարևոր է, անձրևը ինչ կարևոր է ապրելու համար, շարունակելու ապրելը, հենց դրա համար էլ այս ամենը կազմակերպվում է։ Ինձ հիմա մի կողմ է պետք գնալ, մի քանի րոպե ուշքի գալ ու շարունակել նկարանումները։ Հիմա ուշադրություն, ինձ ուղեկցող տղան կպատմի մանրամասն, թե ինչու է գյուղի ամենատարեց մարդը հերացնում կենդանու ներքին օրգաններն ու բացում ստամոքսը, և ինչ է անելու ստամոքսի պարունակության հետ։ Հիմա շարունակեմ քեզ պատմել ծիսակարգի մյուս նրբությունները։ Այն բանից հետո, երբ մեր գյուղի ամենատարեց բնակիչը զոհաբերել է կենդանուն, պետք է մասերի բաժանենք այն։ Սկզբում մորթազերծ ենք անում, հետո արդեն բացում ենք ներքին օրգանները, ինչպես տեսնում ես հենց հիմա։ Ուշադրություն, բացում ենք ստամոքսն ու աղիքները, բայց փորձիր չզզվել։ Մեզ աղիքների միջի պարունակությունը պետք չէ, քանի որ այն ամբողջ յուղով մեկ տարածելու ենք։ Այս արարողակարգը անում է գյուղապետը, սա օրհնելու ձև է։ Միայն այդպես կապահովենք մեր գյուղի բարօրությունն ու բարեկեցությունը։ Դրանից հետո մեր գյուղի ամենատարեց բնակիչը ուտում է հում ստամոքսն ու խմում արյունը։ Այո, գիտեմ, որ սարսափելի է հնչում, գիտեմ, որ և վախենում ես, և նողկում։ Միայն պատկերացրեք, սիրելի հեռուստադիտողներ, ինչեր եմ ես այս պահին լսում ու տեսնում իմ ճանապարհությունների պատմության մեջ, սա իհարկե առաջին անգամ է, բայց իհարկե շատ հետաքրքիր է, հետաքրքիր է, որ մարդիկ հավատում են այս ամենին և հավատով սպասում իհարկե անձրևներին։ Սրանք մշակութային ու կրոնական առանձնահատկություններ են, որոնք կարելի է հասկանալ միայն, եթե մեր ցեղի անդամ լինես կամ մնաս մեզ հետ ապրելու։ Դեմքիցդ հասկանում եմ, որ միևնույնն է, տհաճ է քեզ։ Ահա, հիմա այն, ինչ պատմեցի, դու մանրամասն կտեսնես, բացում ենք ստամոքսը ու աղիքները, հետո կվերցնեն այս պարունակությունն ու կքսեն իրենց վրա, կամ տներին, ամեն կենդանու, ծառի ու թփի վրա։ Մի նայիր այդպես, գիտեմ, որ սարսափելի հոտ է գալիս, բայց մեզ համար սովորական է, սա ծես է, պետք է անենք ամեն բան այնպես, ինչպես մեզ սովորեցնում են մեր պապերը, մենք Աֆրիկայում ենք, այսպիսին է մեր վարք ու բարքը։ Անբացատրելի է աշխարհում ինչ ծեսեր գոյություն ունեն, շոկի մեջ եմ, միանշանակ շոկի մեջ եմ, ես վստահ եմ դուք ևս, սա Ուգանդան է, սա Աֆրիկան է, և այստեղ դու երբեք կանգ չես առնում զարմանալ։
Տես, ահա այն ինչ ասում էի, կսում է իր վրա, որ սրբագործվի, օրհնվի, մաքրվի, որ աստվածները բարեգութ լինեն, տեսնեն, որ մարդիկ ուզում են արժանանալ նրանց բարեգթությանը, կարծում եմ արժե նման զողողության գնալ, հաշվի առնելով այն արդյունքը, ինչ ստանալու են, նրանք շուրջ տարին առողջ, երջանիկ, բարեկեցիկ կապրեն։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, կսեց այս մարդը և իհարկե հիմա կգան այս գյուղի բոլոր բնակիչները և հերթով բոլորը իհարկե կանեն այս պրոցեսը։ Էկրանից այս կողմ կարծում եմ պատկերացնում եք ինչ հոտ է այստեղ հիմա գալիս։ Սա չեմ կարա բացատրեմ, չեմ կարա հեռուստաէկրանից այն կողմ ձեզ ասեմ, բայց կարծում եմ դուք ամեն ինչ հասկանում եք։ Ահա տես, այստեղ մանրամասն պետք է մեր վրա տարածենք, ինչքան շատ այնքան օրհնված կլինենք, եղածը անհարմարության մի քանի րոպե է, որ նի դեպ ինչպես տեսնում ես, նրանց դեմքերից այդքան էլ տհաճ չէ, տեղաբնիկների համար, դա քեզ համար է անհասկանալի, իրենք այսպես ապրում են։ Յուրաքանչյուր ճանապարհորդության վերջին օրը ես հայտարարում եմ ազատ օր, ինչու, որովհետև այդ օրը նվիրում եմ ընկերներիս ու հարազատներիս, որպեսզի նրանց կարողանամ տվյալ երկրից նվերներ գնել, ինչ է ինձ դրա համար հարկավոր, իհարկե մեկ ազատ օր և իհարկե ինձ հետ պետք է լինի իմ ճանապարհորդությունների անբաժան ընկեր, այսինքն American Express Gold Card-ը, որի միջոցով էլ կատարում եմ բոլոր վճարումները, ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ, Այցելեք Ակբաբանկ և դարձեք American Express Gold Card-ի քարտատեր։ Դե վերջում չմոռանաք ինձ ասել շնորհակալություն։ Միայն պատկերացրեք, կենթանու աղիքների ու ստամոքսի պարունակությունը սուրբ նյութ է համարվում, որով պետք է օրհնվի գյուղը և օրհնվեն գյուղի բնակիչներն ու կենթանիները։ Ձեզ թող չթվա, թե ստամոքսը բացելու կարգը կարող է իրականացնել ով պատահի, ինչպես կենթանու զոհաբերելը, այնպես էլ այս սուրբ մեռոնը հավաքել իրավունք ունի բացառապես ցեղապետը, ուրիշ ոչ ոք իրավունք չունի դիպչի այս սուրբ նյութին։ Ամբողջ գյուղը այսպես հերթով, կարքով ու շարքով գալի ու մաքրագործվում է։ Այ քեզ պատմություն։ Հերիք է միայն հիշեմ, թե ինչով են այսպես ասած մաքրագործվում այս մարդիկ ու ուզում եմ ամեն բան թողնել ու հեռանալ։ Երբ արդեն տղամարդիկ օրհնվել են, գյուղապետը վերցնում է ստամոքսի մնացած պարունակությունը ու սկսում շրջել գյուղով։ Ինչպես քեզ արդեն ասացի ու տեսար, այնինչ դեռ զոհաբերված կենթանու ստամոքսում ու աղիքում է, այնինչ դեռ չի մարսվել, սուրբ նյութ է համարվում, անպայման պետք է տարածել ամբողջ գյուղում, ամեն անկյունում, պետք է քսես քո վրա, չի կարելի զզվել, մի արա նման դեմք, սա սուրբ պարունակություն է, միայն այս դեպքում գոժնևի գյուղը, կենթանիները առողջ կլինեն, անձրևները շատ կգան, կամուսնանան աղջիկները, ցեղը կշատանա ու կաճի, չգիտեմ, մի կողմից հասկանում եմ, որ դու սովոր ես, ու այդ պատճառով ես այսպես տհաճություն ապրում։ Մյուս կողմից էլ ախր բացատրում եմ, որ դա արդեն սուրբ նյութ է։ Առանց դրա մեր կյանքն ուղակի անտանելի բարդ կլինի։ Եթե մի րոպե պատկերացնես, թե ինչ կլինի, ասենք օրինակ երաշտի դեպքում, գուցե փոխես վերաբերմունքդ։ Վերջի վերջո մենք ապրում ենք, որովհետև այստեղ անձրևներ կան։ Մենք չունենք մաքուր ջուր, անապատային տարածք է, բայց որ անձրև չգա, ինչպես մեր ապրուստը հոգան։ Դե, էլ մի ծամածրիր դեմքդ։ Հիմա տես, գյուղապետը գնաց գյուղն օրհնելու։ Իդեպ ես տեսա այդ մարդը գնաց այն կողմ, հիմա վստահ եմ մեր օպերատորները կնկարանեն ու ցույց կտան ձեզ, ինչ են անում, նա կարծես ամբողջ գյուղը գյուղի բնակիչներին տարածքները օրհնելով շրջում է գյուղով մեկ, հավատալով, որ ամեն բան շատ ավելի լավ լինելու։ Նա իր գյուղում անգամ մի քար ու մի ծառջի թողնի չորնված, նա այնպես կպտտվի ամենուր ու կտարածի այդ ամենը, որպիսի բերքը իսկապես լինի առատ։ Մեծ ու փոքր, կին ու տղամարդ, բոլորը պետք է օրհնվեն այս հոտավետ խառնորդով։ Տեսնում եք, չէ, ինչ երջանիկ են ընդառաջ գալիս, որ հանկարծ առանց այդ խառնորդի չմնան։ Միայն օրհնվելուց հետո բոլորը կարող են հանգիստ ապրել, որովհետև իրանց վրա ևս Սուրբ Հոգի Կիչնի. Այդ խառնորդը, որի անունը էթիկայի կանոններից ելնելով ես չեմ ասի, ոչ ոք իր վրայից չի լվանում, դա օրեր շարունակ մնում է մաշկի վրա, մինչ չորանում և թափվում է։
Այդ կարծում է, թե արդեն Աֆրիկայում ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ համտեսել եմ, ինչից հնարավոր էր տհաճություն ապրել եմ եւ ինչ գեղեցիկ տեսարան ասես վայելել եմ, միանգամից եմ ասում, եթե իմանայի, թե ինչ եմ տեսնելու ու ինչի մեջ եմ ընկնելու, ուղղակի չէի գնա, անգամ ձեզ ցույց տալու համար, բայց դե ես արդեն գյուղում էի, արարողակարգն էլ սկսված էր։ Հիմա, երբ ստամոքսի պարունակության հետ ամեն ինչ պարզ է, հասանք մյուս փուլին։ Տես, հիմա էլ պետք է արյան ծիսակարգն անենք, քանի դեռ կենթանին կրակի վրա խորովվում է, հատուկ նիզակով բացում ենք նրա երակներն ու հանելու ենք ներքին մյուս օրգանները, այսինքն՝ լյարդն ու փայցախը։ Արյունը պետք է հոսի եւ այն պետք է խմի գյուղի ամենատարեց բնակիչը։ Սա եւս շատ կարեւոր ծիսակարգ է։ Ոչ ոք բացի նրանից իրավունք չունի այդ արյունը խմել, թե չէ աստվածները կբարկանան ու կտապալեն ծիսակարգը։ Նայիր, հիմա ինքդ կտեսնես, կհանեն ներքին օրգաններ ու այդպես հում-հում կուտեն, հետո էլ արյունը կխմեն։ Շատ կարևոր է, որ բոլոր քայլերը ճիշտ կատարվեն, մի փոքրիկ շեղում և զոհաբերությունն անիմաստ կլինի։ Դե ինչ, հիմա արդեն ամեն ինչ գիտես մեր գյուղի ամենախորհրդավոր ու կարևոր ծիսակարգի մասին։ Ինչպես գիտեք, Աֆրիկայի թիվ 1 խնդիրը ջուրն է։ Գետերով ու ջրվեժներով հարուստ այս մայրցամաքը այնուամենայնիվ տապաստանապատային գոտում է։ Հետևաբար անձրևներ այստեղ շատ քիչ են։ Դե իսկ խմելու մաքուր ջրի մասին ընդհանրապես ավելի լավ է ոչինչ չասեմ, որովհետև այն պարզապես չկա։ Անապատային այս երկրում, որտեղ քաղաքակրթությունից կիլոմետրերով հեռու ցեղախմբեր են ապրում, անձրև կանչելու համար մի շարք ծիսակարգեր ու զոհաբերություններ են իրականացվում։ Այո, խոսքը հենց այնպիսի արարողակարգերի մասին է, որոնք թվում է միայն ֆիլմերում են հանդիպում։ Այն շատ է հիշեցնում մեր հայկական մատաղի արարողակարգը։ Ծիսակարգը անցկացնելու իրավունք ունեն միայն գյուղի մեծերն ու ցեղապետերը։ Այսինքն, ամեն մարդ չի կարող կենթանի զոհաբերել։ Միայն ցեղի ծերերի արած զոհաբերությունն է ընդունվում աստվածների կողմից։ Այդ պատճառով էլ նրանք մեծահոգաբար իրենց վրա են վերցնում այս ծանր պատասխանատվությունը։ Եթե անկեղծ, առանձնապես չեն էլ տանջվում, մեկ հարվածով կենթանուն սպանելու մտքից։ Այսպես երկար ու ձիգ ժամեր են նվիրվում զոհաբերության ծիսակարգին ու այստեղ մարդիկ հավատում են, որ կենթանուն զոհաբերելուց հետո միայն անձրև կարող է գալ։ Իսկ ես կարծում եմ, դա ուղղակի ներշնչանք է, ու անձրևը այսպես թե այնպես գալու է։ Ահա եւ վերջ, րոպե անգամ ավել մնալ այստեղ չեմ ցանկանում, որտեվ անհնար են սպասել, դիտել ինչ ալինելու հետո, չնայած ամեն բան պարզ է, վերջում խորովում են միսը եւ ամբողջ գյուղի բնակիչներով նստում եւ ուտում։ Ինձ հիմա շոկից կոգնի իհարկե դուրս գալ միմիայն ռերը։ Հեռուստադիտողներ, ինչպես խոստացվել էր, այստեղ մասայները ինձ համար պատրաստելու են համեղ մի կերակուր, անձրև է սկսում, բայց դա բացարձակ չի խանգարում, որպեսզի մենք ողջ պրոցեսը նկարահանենք, տեսնենք նույնիսկ անձրևի ներքո, չնայած իրենց համար սա բավականին ցուրտ եղանակ է, իսկ մեզ համար իհարկե ամառ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիր այս ամենը պատրաստել մեր հեռուստադիտողների համար, բայց ասա, ինչ կերակուր ենք այսօր պատրաստում։ Ողջույն, մեր ավանդական ուտեստներից ենք պատրաստելու, բրնձով ու բանջարեղենով համեղագույն կերակուր է,
Ահա, այնինչի դեպ ես շատ սիրում եմ, դե կարող ենք սկսել ինչ է մեզ դրա համար անհրաժեշտ։ Եվ այսպես ունենք գազար, դդում, ռեհան, կանաչ լոբի, լոլիկ, ունենք նաև կանաչու եւս մի քանի տեսակ այստեղ։ Չմոռանանք սոխը, սմբուկն ու կոճապղպեղը, թեև ընթացքում եւս կներկայացնեմ բոլոր բաղադրիչները։ Եվ իհարկե սև պղպեղ, այսինքն օգտագործելու ենք միանշանակ Royal Armenia-ի պղպեղը, աղացած, որը շատ-շատ որակով է եւ համեղ, եւ իհարկե օգտագործելու ենք Rakmak ընկերության տոմատի մածուկը, սիրելի հեռուստադիտողներ։ Շատ լավ, մեզ մասայներ են միանում, եկեք, ինչքան շատ լինենք, այդքան լավ, համեցեք, սա ինձ համար է։ Այո, սա ձեզ համար է։ Որպեսզի ես նման լինեմ Մասայ ժողովրդին, ինձ առաջարկեցին, որպեսզի ես իրենց հագուստով լինեմ, առանձնատուկ, հետո անձրև է գալիս։ Ահա, ես հուսով եմ ես նման եմ Մասայների ժողովրդին, ես այս պահին Մասայ ժողովրդից մեկն եմ, ուստի սկսեցինք, ինչ ենք անում հիմա։ Բրինձը, երևի թե սկզբում պետք է իհարկե խաշենք, ավելացնենք, դե սա պարս պրոցես է, որովհետև յուրաքանչյուր օր կամ շաբաթը մի քանի անգամ առնվազն մեր հեռուստադիտող կանայք իհարկե պատրաստում են բրինձ, բայց այստեղ ամբողջ գաղտնիքը իհարկե լինելու է սոուսի մեջ։ Սովորականի պես ջրով եփում ենք բրինձը, հիմա ձիթապտուղ է լցնեմ։ Ահա, եւ աղ։ Այո, դե հո առանց աղ չենք եփի։ Ահա արդեն ավելացրու բրինձը։ Այո, ամբողջությամբ լցրու։ Լվանանք բանջարեղենը։ Գիտեք, իհարկե շատ հաճելի է Մասայ զգալը, բայց շատ շոգ է այստեղ։ Ես սա տամ քեզ, եթե դու ինձ այն նվիրես, ես խոստանում եմ Հայաստանում այն մեկ օր կկրեմ, կնկարվեմ եւ դու այդ ամենը հետո կտեսնես։ Սոխն են կտրատում, այսպես արագ։ Այո, արդեն ասացի, որ արագ ենք պատրաստելու, սոխը կտրատեցինք, ահա եւ վերջ։ Հիմա բեր արդեն գազարը մասերի բաժանենք, բայց ոչ թե դանակով, այլ այս հատուկ սարքով։ Այսպես երկար-երկար ու բարակ տաշեղի պես կտորներ կանենք, հետո դրանք կմանրացնենք, բայց բարակությունը կպահպանենք։ Սա կարող եմ կտրատել։ Այո։ Անձրև սկսեց տեղալ նորից, այս անգամ ավելի ուժեղ։ Մենք արագ-արագ այսպես կտրատենք ամեն բան, որպեսզի հասցնենք պատրաստել, քանի որ խարույկի վրա ենք պատրաստելու այն, սի խնդիր չառաջանա։ Բնության գրկում կերակուր պատրաստելը իհարկե հրաշալի է։ Ես իհարկե փորձում եմ ամեն կետ քեզ օգնել, որպեսզի արագ ամեն բան լինի։ Եթե հետևում եք բոլոր ծրագրերին, տեսնում եք, որ գրեթե բոլոր կերակուրների հիմնական բաղադրիչը իհարկե բանջարեղենն է, որովհետև այն այստեղ մի շատ թարմ է եւ ինչպես նշել եմ արդեն մի քանի անգամ, այն կարելի է գտնել տարին 12 ամիս թարմ վիճակում, որովհետև այստեղ ձմեռ չկա, ցուրտ չկա, ձին չկա։ Գիտեք, արդեն 20 օրից ավել է, ինչ մենք նկարանող թիմով գտնվում ենք Աֆրիկայում եւ նկարանում ենք Տանզանիան, Ուգանդան եւ պետք է ասեմ, որ օրերը շատ արագ են անցնում եւ 20 օր անցել է ակնթարթի պես։ Ահա, բրինձը պատրաստ է, մենք կարող ենք սկսել պատրաստել արդեն բանջարեղենը։ Մեկ րոպե մի լավ խառնեմ։ Բուսայուղ լցրու կացայի մեջ։ Լցրու, դե մի քիչ արագ արա, անձրևն ուժեղացավ։ Օքեյ, մի բար կացիր, արդեն 3 տարի է նկարանում ենք աշխարհի ամերով ծրագիրը եւ երբևիցե անձրևի տակ կերակուր չենք պատրաստել։ Սա ինչ-որ նոր բան է, բայց ես չեմ նեղվում։ Հովա, դուք չմրսեք, կարևորը ձեզ համար սա ցուրտ է։ Պատրաստ եմ, ավելացնենք սոխը, ահա։ Այո, լցրու սոխը։ Սա եւս ամբողջ անպայման։ Արդեն ավելացնենք ամեն բան, ինչ կտրատել էինք։ Այո, լցրու։ Ահա, այսպես։ Քարի, արդեն ավելի վաղ էի ավելացրել, պղպեղն էլ քո բերածը կլցնենք։
Վաղով համեմենք։ Հիմա ավելացնելու ենք իհարկե Royal Armenia-ի սև աղացած պղպեղը, որը շատ-շատ որակով է, խորհուրդ եմ տալիս բոլորին, չնայած մեր հեռուստադիտողները արդեն գիտեն ու օգտագործում են, իսկ ձեզ էլ ուզում եմ նվիրել այսօր այս պղպեղը, ահա, սա այլևս պես պետք չէ, այսպես, հրաշալի բույր է տարածվել, ահա, իսկ օգտագործելուց հետո այն էսպես փակվում է եւ կարող ես տեղավորել խոհանոցում։ Ամբողջովին ջուր ես, սպասիր չորացնեմ։ Նորմալ է։ Այո։ Ապրես։ Դու տոմատի մածուկ էիր բերել, չէ՞։ Դա։ Դե օգտագործելու ենք ռակմակի տոմատի մածուկը, միչև հայկական բաղադրիչ չի լինում, համեղ չի լինում ոչ մի տեղ, ոչ մի կերակուր։ Սիրելի հեռուստատիտող, սիրելի կանայք, ձեզ ծանոթ ռակմակի տոմատի մածուկով ենք պատրաստելու իհարկե այս ամենը հիմա։ Ահա, կասես ինչքան ավելացնեմ։ Լցրու, մի քիչ էլ ավելացրու, լավ է։ Ահա, դե մինչ սպասում ենք մի քանի րոպե, ուզում եմ քեզ հյուրասիրել իմ գործընկերոջ, Բանդիվան կապ ընկերության ապխտած Սուլուգունին, որը շատ համեր է։ Սուլուգունի, ո, լսել եմ, կարծեմ փորձել եմ։ Բայց Բանդիվան կաթին էի դեպ լավագույնն է, հյուրասիրվիր։ Լավ, հիմա փորձենք։ Ինչ լավն է, ինչ համեղ բույր ունի, շատ համեղ է։ Շատ համեղ է, սիրելի հեռուստադիտողներ, այնի դեպ կարելի է հանգիստ վայելել գարեջրի հետ միասին, կամ երեկոյան ուղղակի այսպես հեռուստացույց դիտելիս, չգիտեմ, ես ինքս սիրում եմ շատ գարեջրի հետ։ Մերսի Բանդիվան կաթին, որ նույնիսկ այստեղ Տանզանիայում նրանց արտադրանքը ինձ հետ է։ Համեղը շատ։ Ինչ ես կարծում, պատրաստ է թե ոչ։ Եկ տեսնենք, պետք է որ պատրաստ լինի։ Բեր գազարն ու լոբին էլ ավելացնենք։ Ու նորից խառնենք։ Խառնիր, իհարկե։ Քանի որ դդումը եւ սմբուկը արագ են եփվում, մենք դրանք ամենավերջում ենք ավելացնում։ Նաև դապտում մի քանի տերև կդնենք, որ ավելի անուշաբույր լինի։ Մի քիչ էլ ջուր լցնենք եւ վերջ։ Ահա, գրեթե ամեն բան պատրաստ է։ Թողնենք եւս մի քանի րոպե շոգեխաշվի ու մատուցենք։ Վերջապես պատրաստ է ամեն բան, ահա, օ, համեցեք, շնորհակալ եմ շատ, քարի սոուսով ու բանջարեղենով բրինձը վայելելու, բարի ախորժակ, հուսամ այն ձեզ դուր կգա, շնորհակալ եմ շատ, սիրով իհարկե այս ամենը հենց հիմա կվայելեմ, ահա, սա դնենք այն կողմ, իհարկե այստեղ այնքան գեղեցիկ է, որ ցանկություն առաջացավ նույնիսկ նկարվելու իհարկե, ահա, հրաշալի, դե հիմա համ տեսեմ սիրելի հեռուստադիտողներ, շատ համեղ է, շատ, շատ շատ համեղ է, շնորհակալ եմ շատ, շատ ուրախ եմ, որ ձեզ դուր եկավ մեր ուտեստը, անուշ լինի, գիտեք հետո այս համեղ կերակուրը ուտել նման գեղեցիկ տեսարանի մոտ իհարկե հաճույքը կրկնապատկվում է, երապատկվում է, քարապատկվում է, մի խոսքով ամեն բան հրաշալ է, ինձ այստեղ Աֆրիկայում ամեն բան շատ դուր է գալիս։ Սիրելի հեռուստադիտողներ, իմ գործընկերն է Rare Waters-ը, շշալցված աղբյուրի
Ես Ուգանդայում եմ, ավելի ստույգ գտնվում եմ NTB քաղաքում։ Ինչու եմ հենց այստեղ, որովհետև այստեղ է գտնվում ամենա պահանջարկ ունեցող ռեստորաններից մեկը, որտեղ իդեպ մատուցում են միմյան ուգանդական կերակուր։ Ես հիմա ուզում եմ այցելել, տեսնել ինչպես են այդ ամենը այստեղ պատրաստում և մի համեղ կերակուր ուտել։ Ողջույն, սպասում ենք ձեզ։ Ողջույն, շնորհակալ եմ, ես Վարդան եմ Հայաստանից։ Բարև եք եկել, ես ձեզ կուղեկցեմ։ Շատ ուրախ եմ, կարող եմ այստեղ նստել։ Իհարկե, համեցեք։ Իրականում տիպիկ ուգանդական ռեստորան, ոչ մի շքեղություն չկա, որպես այդպիսին փոքրիկ ինչ-որ մի շենք և իհարկե սեղաններ, որտեղ կարող եմ նստել, տեղավորվել և նախ իհարկե ընտրել ինչ եմ ուտելու։ Համեցեք, սա մեր ճաշացանկն է, այստեղ բացառապես ուգանդական ուտեստներ են ներկայացված, որովհետև մենք հենց ուգանդական ուտեստների ռեստորան ենք։ Chicken stew, սա ուգանդական կերակուր է։ Այո։ Ահա, դե եթե այստեղ եմ, ուրեմն պետք է համտեսեմ բնականաբար տեղի խոհանոցից մի համեղ կերակուր, ես երևի թե կանկառնեմ հենց, քանի որ հավ ուտել շատ սիրում եմ, հենց այս կերակուրի վրա և կընտրեմ հենց սա։ Միայն մի խնդրանք մեր հեռուստատիտողներին, իհարկե շատ հետաքրքիր է ինչպես է այդ ամենը պատրաստվելու, եթե դուք թույլ տաք, մենք սիրով կնկարանենք խոհանոցում, ցույց կտանք հեռուստատիտողներին, հետո էլ կհամտեսեմ ու այսպես անկեղծ կկիսվեմ տպավորություններով։ Իհարկե, համեցեք։ Շնորհակալ եմ, դե սիրելի հեռուստատիտողներ, շտապենք դեպի խոհանոց։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն այս փոքրիկ խոհանոցում ենք, որը իհարկե շքեղությամբ չի փայլում, բայց կարևորը համեղ ստացվի այն ամենը, ինչ պատրաստել ենք, չէ՞ որ մենք Աֆրիկայում ենք։ Ողջույն, ես Կատրինն եմ։ Կատրին, ահա, Կատրինին շնորհակալ եմ շատ, նա այսպես ժպիտով եւ մեծ ուրախությամբ համաձայնեց պատրաստել այս կերակուրը։ Նախ Կատրին, ասենք, ինչ է մեզ հարկավոր լինելու այս ճաշատեսակը պատրաստելու համար։ Իհարկե, հավոս թյու ենք պատրաստելու, հետևաբար հիմնական բաղադրիչը հավն է։ Օգտագործելու ենք լոլիկ, սող, քարի փոշի, կոճապղպեղ, սխտորի փոշի, իսկ ահա այս խառնուրդը մարինացնելու համար է։ Համեղ հավ ստանալու համար այն մի լավ պետք է մարինացնենք, հակառակ դեպքում կլինի ուղակի եփած հավ։ Հիմա ասեմ, թե ինչ մարինադ է սա։ Կոճապղպեղ, սխտոր, մի փոքր արևածաղկի բուսայուղ և անպայման սոյայի սոուս, աղնել էլ չասեմ։ Եվ իհարկե օգտագործելու ենք Royal Armenia-ի սև աղացած պղպեղը, որը շատ-շատ որակով է, եւ իհարկե օգտագործելու ենք Rak Mak ընկերության տոմատի մածուկը, որը եւս իհարկե խորհուրդ եմ տալիս սիրելի կանայք ձեզ, որպեսզի կերակուրը պատրաստեք հենց այս տոմատի մածուկով։ Գիտեք, այն ինչ որ նշվեց րոպեներ առաջ, կարծում եմ շատ հեշտ կարելի է գտնել նաեւ Հայաստանում մեր խանութներում, մի շարք սուպերմարկետներում, այնպես որ կարող եք գրի առնել կամ այս ծրագիրը հետո նայել իմ YouTube-յան էջում, հետո գրի առնել և պատրաստել այս ամենը տանը և ձեր տանը ստեղծել այսպես աֆրիկյան տրամադրություն։ Շատ լավ, սկսենք։ Քանի որ ես հիմնական այցելում եմ այսպես էկզոտիկ երկրներ, հա, չգիտեմ, երկրներ, որտեղ շատ հաճախ դուք սիրելի հայրենակիցներ չեք լինում, բայց դրանով է ծրագիրը հետաքրքիր, ես նկատել եմ, որ բոլոր կերակուրները պատրաստելիս նախ կտրատում են սող, սխտոր, իմբիր եւ այլն եւ այլն։ Ես նույնիսկ ձեզ կօգնեմ, քանի որ դուք ողջ օր այսօր անց եք կացնելու խոհանոցում, ես իհարկե ձեզ կօգնեմ։ Հիմա կտրատենք, բայց մինչև այդ կեղևազատենք լոլիկը։ Ես շատ կուզեի, որպեսզի դուք մի փոքր ինձ ներկայացնեիք Ուգանդայի խոհանոցը։ Այո, հաճիկով կպատմեմ մեր խոհանոցի մասին։ Առաջին բանը, որ պետք է ասեմ, դա այն է, որ մեր բոլոր բաղադրիչները բնական են։ Այո, վստահ եմ ասում, որ դրանք բնության մի մասնիկն են։ Չեմ վախենա այդ խոսքից, իսկապես անկրկնելի են։ Զուգահեռ պատմեմ նաև պատրաստման եղանակի մասին։ Կտրատում ենք հավի կրծքամիսն ու տեղադրում մարինադի մեջ։ Միայն այսպես կստանանք յուրահատուկ համ։ Այն մի քանի րոպե թողնելու ենք, որ այս խառնուրդը մի լավ ներծծվի հավի մեջ։
Ես շատ եմ սիրում մարինադներով պատրաստել, հակառակ դեպքում չեմ ստանում ինձ անհրաժեշտ համը։ Իսկ մարինացված հավը իսկապես հրաշք է, շուտով դուք էլ կհամոզվեք։ Այն այնքան համեղ է ստացվելու, որ անգամ մատները տեղուտալու հետը, խոստանում եմ։ Քանի դեռ հավը սոուսի մեջ է, ինձ պետք է նաև սև պղպեղ, հենց քո բերածն էլ կօգտագործենք։ Եկեք ես օգնեմ, տեսեք, Royal Armenia-ի պղպեղի տուփը այնքան հարմար է, այսպես գիծ կա, նախ կարող եք այսպես բացել, պղպեղը օգտագործել, հետո այն այսպես փակել և տեղավորել ձեր խոհանոցում։ Այնպես որ ավելացնեմ հենց հիմա Royal Armenia-ի սև աղացած պղպեղը։ Ինչ պարզ է, ամեն բան ու հարմար, բավական է այդքանը։ Ահա մի լավ խառնենք, որ հավը բոլոր կողմերից սոուսով պատվի։ Այնպես Անուշ է բուրում, սիրելի հեռուստադիտողներ, այնպես որ վստահ եմ համեղ է լինելու։ Ասա, որ անգամ այս չեփաստ տարբերակով էլ արդեն զգում ես, թե ինչ համեղ բույր է տարածվել ու ինչ հիանալի ուտեստ է լինելու։ Հենց դրա համար էլ ասում եմ, որ մարինադը նման դեպքերում շատ կարևոր է։ Հիմա արդեն պատրաստման բուն փուլենք սկսում։ Դե հրաշալի է, շարունակենք պատրաստելը։ Բնականաբար կրակն ենք վառում և արևածաղկի բուսայուղ տաքացնում, ինչի մեջ էլ տապակելու ենք մարինացված հավը, բայց բուսայուղը շատ չենք լցնելու։ Դա նկատի ունեցեք։ Կտրատած սոխը լցնենք և սոխառած պատրաստենք։ Կոճա պղպեղ նորից խառնում ենք իհարկե։ Երբ սոխն արդեն բավականաչափ տապակվել է, կավելացնենք լոլիկը։ Հիմա մոտ 5 րոպե սպասելու ենք, որ լոլիկը ջրազատվի։ Մի քիչ տապակվի սոխի հետ։ Այս ընթացքում էլ հավն էլ արդեն մի լավ մարինացված կլինի, այն ևս կտապակենք։ ԵՒս մի շատ կարևոր գաղտնիք բացահայտեմ։ Այս ուտեստի դեպքում շատ կարևոր է, որ լոլիկները հյութեղ ու լավ հասունացած լինեն։ Մենք պետք է պյուրեան նման զանգված տանանք, որ հավն էլ հետո այդ զանգվածով պատենք։ Ահա, դե մենք սպասենք 5 րոպե, սակայն դուք սպասում եք մի քանի վայրկյան։ Եթե լոլիկը հյութեղ չլինի, արդյունքը ինձ չի բավականացնի, այն համը չենք ստանա։ Կխնդրեմ դու խառնես, ես մի բան էլ բերեմ։ Ինչ ավելացրեցինք։ Դա քարի փոշին էր, այսինքն քարի լցրեցինք, կավելացնենք սխտորի փոշի, այն յուրահատուկ համ է հաղորդելու։ Դե իհարկե նման երկնեմ, չնայած կարծում եմ մեզ մոտ ևս խոհանոցում հայկական շատ կարևոր են առասարակ համեմունքները, ինչքան շատ համեմունք, այդքան իհարկե համեղ։ Ժպիտով էսպես, գիտեք ինչ եք անում։ Մեկ րոպե մի քիչ էլ խառնենք։ Ուղղակի տաք ջուր ենք ավելացնում։ Այո, և տաք ջուր լցնենք։ Ոո, յողը չմոռանամ հանկարծ։ Լավ, լոլիկով պյուրեն թող եփի, իսկ մենք հիմա հավը տապակենք։ Ահա այսպես։ Շարենք տապակի վրա այնքան զգուշորեն, որ մարինադն էլ չհոսի։ Ահա և վերջ։ Սա ևս պատրաստվում է։ Ինչ ենք անում հետո։ Պետք է լոլիկի վրա մի քիչ տոմատի մածուկ ավելացնենք։ Դե եկավ ժամանակը արդեն իհարկե օգտագործելու Ռակմակ ընկերության տոմատի մածուկը, որը ևս մեկ անգամ սիրելի կանայք խորհուրդ եմ տալի ձեզ անպայման կերակուր պատրաստելիս օգտագործել հենց այս մածուկը։ Ահա շատ լավ է, լցրու։ Ահա, վերջապես։ Հավը գրեթե պատրաստ է։ Իհարկե հավը րոպեներ հետո տեղափոխելու ենք այս սոուսի մեջ, այն ամենի մեջ, ինչ պատրաստեցինք րոպեներ առաջ։ Այնպես որ կարծում եմ ամեն բան պարզ է, ինչպես է այս ամենը պատրաստվում։ Սիրելի հեռուստադիտողներ, ես արդեն անցնեմ այն կողմ, վայելեմ աֆրիկյան օդը և աֆրիկյան տրամադրությունը, իսկ ձեզ հետ իհարկե կհանդիպեմ սեղանի շուրջ։ Ահա այսպես ես հիմա կհանեմ, դու չայրվես, շուտով կվայելեք այն։ Օ՜, ահա և կերակուրը պատրաստ է, ահա, ահա այն ամեն ինչ պատրաստեցինք, ահա,
սա էլ տեղավորենք այ այստեղ, կասեք սա ինչ է։ Սա շոգի խաշած կարտոֆիլն է, տավարի մսով եւ մեր աֆրիկյան խոտաբույսերով պատրաստված։ Պարզապես շոգի խաշման եւ միասին մատուցում։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, իհարկե այն ամենը, ինչ պատրաստեցինք, դուք կարող եք տեսնել, իհարկե ախորժելի տեսք ունի շատ։ Այստեղ, ինչպես նշեց տեղի աշխատակիցը, իհարկե եւս ուգանդական տարբեր կերակուրներ են, սակայն ահա, շնորհակալություն, շատ մերսի։ Որպեսզի իմ սեղանը լինի նաև ինչ-որ չափ հայկական, տեսնում եք, դե հայեր առանց պանիր ինչպես կարող են հաց ուտել, ուստի դրա համար բանդիբան կատ ընկերության պանրի տեսականին է այստեղ սեղանին դրված։ Ուզում եմ նշել, սիրելի հեռուստադիտողներ, որ բանդիբան կատ ընկերության արտադրանքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից, հենց դրա համար էլ այն այդքան համեղ է ու թան, եւ իհարկե թթվասերը ու դե կամացմածունը, որը մեր տանը եւս միշտ կա, որտեղ այն ես շատ սիրում եմ։ Եվ այսպես իհարկե առաջինը փորձեմ սա։ Իրոք համեղ է։ Շատ համեղ է, ոչ թե իրոք համեղ է, այլ շատ համեղ է։ Միանշանակ պատրաստ եք տանը, սիրելի կանայք, որովհետև կարծում եմ այս բոլոր բաղադրիչները կարող եք գտնել նաև մեզ մոտ Հայաստանում և պատրաստել տանը, միանշանակ խորհուրդ եմ տալիս։ Դե, հիմա մի քիչ հայկական չէ տրամադրություն։ Մերսի գործընկերոջը, բանդիբան կատ ընկերությանը։ Դե ինձ բարի ախորժակ, ես հիմա առակ մի անգամ ինձ վճարումն էլ կատարեմ American Express Gold Card-ով և հանգիստ վայելեմ այսօրվա երեկոն այստեղ Ուգանդայում։ Շնորհակալ եմ, պարոն, ձեր վճարումն ընդունված է։ Ձեզ եմ շնորհակալ և իհարկե շնորհակալ եմ American Express Gold Card-ին, որի շնորհիվ իհարկե ես եւս այստեղ նույնիսկ Ուգանդայում կատարեցի վճարում։ Սիրելի ռուսլատիտողներ, ձեզ եւս խորհուրդ եմ տալի վճարումները կատարել միայն American Express Gold Card-ի միջոցով, չէ՞ որ ամեն անգամ վճարում կատարելիս դուք հավաքում եք նաև միավորներ, որոնք էլ կարող եք փոխարինել շատ եւ շատ նվերներով։ Բացի դա, իհարկե բժշկական ապահովագրություն եւ մի շարք այլ շատ եւ շատ կարեւոր առավելություններ, որոնք առաջարկում է այս քարտը։ Չմոռանամ նշել, որ այստեղ Ուգանդա ժամանելիս ինձ մոտ բավական երկար թրիչքի ուշացում էր եւ փրկության ասավ իհարկե American Express Gold Card-ը, քանի որ եթե թրիչքը 5 ժամից ավել ուշանում է, ուրեմն յուրաքանչյուր ժամի համար դուք ստանում եք գումար, որը իհարկե կարող եք ծախսել օդանավակայանում։ Այնպես որ շնորհակալ եմ American Express Gold Card-ին, իսկ եթե դուք եւս ցանկանում եք դառնալ այս քարտի քարտատեր, դիմեք Ագվա Բանկ։ Ռուսադիտողներ, Armenia TV-ի եթերում մոտեցավ ավարտին աշխարհի ամերով ծրագրի 4-րդ եթերաշրջանը, սակայն ես ձեզ վստահեցնում եմ, որ 5-րդ եթերաշրջանը ևս լինելու է շատ հետաքրքիր, այնպես որ գրեք ինձ իմ Facebook-յան, YouTube-յան, Instagram-յան եւ TikTok-յան էջերում, ինչպես նաեւ կարող եք առաջարկել դուք ևս, թե որ երկրներում կցանկանայիք տեսնել ինձ եւ որ երկրները կցանկանայիք բացահայտել աշխարհի ամերով ծրագրի շրջանակներում։ Շնորհակալ եմ, որ դիտում եք առայժմ։